Ցագո տիկին նախագա տիկնայք եւ պարոնայք նախեւ առաջ շնորհակալություն եմ հայտնում Ցագո տիկին Զորավիշվիլին ջերմ ընդունելության եւ բովանդակալից քննարկումների համար հայ վրացական հարաբերությունները ունեն դարավոր պատմություն եւ մենք մեծ կարեւորություն ենք տալիս հարևան Վրաստանի հետ մեր բարեկամությանը եւ համագործակցությանը Վրացի եւ հայ ժողովուրդները դարերով ապրել են կողքի հայերը Վրաստանի մշակութային, տնտեսական, հասարակական, քաղաքական կյանքի ակտիվ մասն են կազմել դարերով։ Այսօր էլ հայկական բիզնեսը մեծ ներդրում ունի Վրաստանում եւ վրացի գործարարները հաջողությամբ աշխատում են Հայաստանում։ Կարող եմ վստահորեն նշել, որ Հայաստանի հետ մեր հարաբերությունների ամրապնդումը ինչպես մեր երկրների այնպես էլ տարածաշրջանի անվտանգության եւ զարգացման կարեւոր նախադրյալներից մեկն է այսօր իմ վրաց գործընկերոջ հետ հանդիպան ընթացքում քննարկեցին գործակալային հարցերի շատ լայն շրջանակ մենք հաջողությամբ համագործակցում ենք տրանսպորտի էներգետիկայի զբոսաշրջության, գյուղատնտեսության, կրթության եւ մշակույթի ու բազմաթիվ այլ ոլորտներում առկա է համագործակցության մեծ ներուժ, պոտենցիալ, այսինքն ժամանակակից տեխնոլոգիաների, արհեստական բանականության, բարձր տեխնոլոգիաների զարգացման, կենսատեխնոլոգիաների, կիբերանվտանգության, պարենային անվտանգության ապահովման հարցերով Այսինքն համագործակցությունը սա երկկողմ է եւ բազմակողմ։ Ես ուզում եմ երկրորդել տիկին նախագահի ասացը, որ կարծում եմ նույնիսկ երկու նախագահական ինստիտուտների համագործակցության ներքո մենք կարող ենք հաջալերել ժամանակակից գործարար բիզնես հարաբերությունների զարգացումը երկու երկրների եւ երկու պետությունների միջեւ։ Այնպես որ հայկական կողմից ուզում եմ վստահեցնել տիկին նախագահ, որ ես պատրաստ կլինեմ ձեզ հետ եւ ձեր գործընկերների հետ աշխատել, որպեսզի գործարար բարեկամական հարաբերությունները շատ արագ զարգանան եւ մեր ներդրումը բերենք այդ զարգացմանը։ Ես հատուկ կընդգծեի COVID-19-ի դեմ պայքարում մեր երկրների միջև համագործակցության խորացման անհրաժեշտությունը։ Հենց այս նույն կոնտեքստում, որի մասին խոսում էինք։ Մենք համագործակցության առաջխաղացման համար երկու ստեկ իհարկե ջանքեր գործադրում են, ակտիվ աշխատանքներ են տարում ինչպես հայ-վրացական միջ կառավարական հանձնաժողովի շրջանակներում, այնպես էլ միջ գերատեսչական մակարդակներում փոխշահավետ համագործակցության առկա մակարդակը բարձր, ավելի բարձր նշաձողի հասցնելու նպատակով, բայց ինչպես ասեցինք, կարծում եմ եւ ես ձեզ հետ համաձայն եմ, որ նախագահական ինստիտուտները կարող են իրենց առանձնահատուկ դերը ունենալ այստեղ։ Մենք անդրադարձանք նաեւ տարածաշրջանային անվտանգության եւ քայնության ապահովման հարցերին, իհարկե հաշվի առնելով Հայաստանի դեպքում Լեռնային Ղարաբաղի դեմ Թուրքիայի ակտիվ ու բացահայտ աջակցությամբ Ադրբեջանի իրականացած ռազմական ագրեսիայի արդյունքում ստեղծված նոր իրողությունները։ Ես իմ վրաց գործընկերոջը ներկայացրեցի ԼՂ հարցում հայկական կողմի մոտեցումները եւ տեսակետները, հատուկ ընդգծեցի, որ տարածաշրջանում անհնար է հաստատել տևական խաղաղություն եւ ապահովել կայունություն առանց նաեւ Արցախյան հիմնահարցի արդար կարգավորման։ Եվ այդ թվում նշեցի նաև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի վերսկսման հնարավորությունը եւ դրա անհրաժեշտությունը։ Շեշտեցի պատերազմի արդյունքում առաջացած հսկայական հումանիտար խնդիրները, այդ թվում Ադրբեջանի կողմից գերիներին եւ պատաններին կամ այն անձանց, որոնք այդպիսի կարգավիճակ ունեն, դրանց ազատ արձակման հարցում շուտապույտ լուծումներ գտնելու կարևորությունը։ Սա շատ էական խնդիր է
եւ սա հումանիտար խնդիր է։ Ընդգծեցին նաեւ Ադրբեջանի կողմից պատերազմից հետո ստեղծված իրավիճակը շահարկելու մարդ ատյացության, ազգային արժանապատվության ոտնահարման քաղաքականությանը վարելու անթույլատրելության վրա։ Ինքը այս քաղաքականությունը չի կարող նպաստել երկխոսության մտնոլորտի ձևավորմանը։ Հանդիպան ընթացքում անդրադարձան նաև ադրբեջանական վերահսկողության ներքո գտնված հայտնված տարածքներում հայկական պատմամշակութային և հոգևոր ժառանգության պաշտպանության հարցը։ Տիկին նախագահ, մեր վերջին հանդիպումը ձեզ հետ տեղի էր ունեցել 2019 թվականին, որից հետո ցավոք համավարակով և արցախյան պատերազմով պայմանավորված երկու ինտենսիվ հանդիպումների շարունակությունը խաթարվեց։ Այնուհանդերձ 2021 թվականը այս առումով բավական ակտիվ է սկսվել և ես հավատացած եմ, որ այս ակտիվությունը կպահպանվի նաև ողջ տարվա ընթացքում և դրանից այն կողմ։ Տիկին նախագահ և ես ամեն ինչ կանենք, կակտիվացնենք մեր ջանքերը, մեր երկրների միջև բոլոր ուղություններով համագործակցության խորացմանը նպաստելու և մեր ունեցած ներդրումը մեծացնելու համար երկու ինստիտուտները։ Եվ իհարկե ամփոփելով խոսքս ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Վրաստանի նախագահին հայկական պատվիրակությանը ցուցաբերած բացր մակարդակի ընդունելության համար և վերահաստատել իմ պատրաստակամությունը որպես Հայաստանի Հանրապետության նախագահ ջանքեր ներդնել Հայաստանի և Վրաստանի միջև համագործակցության շարունակական ընդլայնման ուղղությամբ։ Այսինքն, որ այն լինի ոչ միայն երեկ, այսօր, այլ նաև վաղը։